Բորջոմշի սակուրորդո սեզոնի չավարդադամ սոնեպլեպիս ռահոդնոբած ինեց ալթաշետ արաբիտմ կվետրա չեմ ծիրդասա, ոջախոս ասնում ռոբիս մպլոբելեպի շեմ ծիրեպուլ ստատիստիկաս մողուծխաբել ինպրաս Սակուրորդո սեզոնի բորջոմշի ուամինդոբիս կամո որիկ վելիտ գույան դայիցղո, Սավջախոս աստումրովիս մպլոբելիս տկմից էլս բորջոմշի դամսոնաբլի սիմցիրիա։ Սավջախոս աստումրով Վիկտորիաս մպլոբելի ռզո գելաշուլի Արարի սաշվալեղ այս էգրով նորմալու պիրովերի ժի դայիսյումա սաղանիան։ Կացիլեպիտ վետ էր դամսոնը բելև ավդես էր չանդ, գիտրեց էր, ծերս էր ինչ, ծալիան չեմ ծիրեպուլը տանկանցնով։ Եկսից ալի ապարգիս միմ դեպար է տերիտորիազը սադեց միծ իդան միներալուրից գալիամոդի սաստումրո շենտեպա։ Ախալ 85 նոմրի են սաստումրո կոմպլեկս բորջոմս Սամշենեբլո կոմպանիա շուպսլ դիզոն լիմիտադի աշենեպս։ Սավաճրով ծենտրից սիքնեղ ատա նյաս ատլիս սիքնեղ ատա։ Հանդ Սավաճրով ծենտրից սիքնեղ ատա։ Սարվումի սասխորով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 
საშინელი სიბინძურია ქალაქში და პარკში ვერ შეხვალ ისეთი სიბინძურია რა ვიცი. ჩამოვედი ისე ბაქანზე და ისე ჩამოვხტილო რომ ლამის ფეხი მოვიტეხე. რა ვიცი, შენდება ბურჯომი და აშენებული მე ახალაფერი არ მახერ დაწყებული კინიკიდან და დამთავრებული იქაური სიბინძური და სიჩუჩკი. სკამის კი არ იყო ელემენტარული, რომ დამჯავრებავი და დამელოდა. სამშენებლო მტრის ატანა ბორჯომში დამსვენებლებს ამ სეზონის დასრულებამდე მოუწევთ. პარკის გარშემო მშენებლობები და რეკონსტრუქცია წლის ბოლოსთვის უნდა დასრულდეს.